ինչ փոխվեց, որ կրկին գործ է վերաբացվում։ Պարոն Խաչատուր, եթե գործից չեք ուզում խոսել, իսկ բանակի պաշտպանականությունը, չեք ուզում այդ մասով էլ գնահատական տալ։ Մի հատ տեսնենք ինչ է կատարում, ինչի համար են այս կանչել։ Դավ դատավոր է այս գործով հեռացվել, բայց դու կրկին դատարանում ես։ Ինչ երկ եք կանխատեսում, գոնե այդ մասով գնահատական կլինի։ Հետո կխոսենք։